դու չունես խաղաղություն այդ մարդկանց հետ։ Իրանք միևնույնն է դպրոցներում անցնում են, որ քեզ պետք է ոչնչացնեն։ Ինչիդ վրա ես ուրախացել, որ կախվածության մեջ ես ընկնում իրանից։ Ինչ-որ անհասկանալի գործողություններ եք անում։ Լավ, հասկացա, դիվանագիտորեն ասա, հա, խաղաղությունը շատ լավ է, լավ, էդ էլ, հա, լավ, թքած, սաղ աշխարհը վրդ խնդում է։ Բայց իրոք գնաս կախվածության մեջ ընկնես, որ դու հոգեկան չես։ Ինչ լավ բան կա Ադրբեջանով ինչ որ բան բերելուց, չեմ հասկանում։ Ինչն է ձեզ ուրախացնում այդտեղ։ Չեն կրակում, փառք Աստծո, всё, տղեկը կանգնած են, հանգիստ են, մարդ չի զոհվում, իդեալական է, հանգիստ ապրում ենք դալշե, ինչ պարտադիր է հիմա գնալ գրկախառնվել, փաթաթվել, հələ մեկը մորթելու է քեզ։ Շու մեկը կասկածում է, որ իրանք առիթ են սպասում, որ մորթեն, չեմ հասկանում։ Իրոք բանում, հա, տենց նստած ՔՊ-ում բան են, հա, գիտեն պրծել, հա, PlayStation-ի վրա են կառավարում, հա, save արեցին, դուրս եկան։ Մանկամտություն ա էլի պոռնում։